Օհանյան դպրոցում ուսումնասկսել եմ 2020 թվականի Գարնան եմ։ Անցել եմ բավականին բարդ ճանապարհ, բայց շնորհիվ ուսուցչիս ու համախմբակիցներիս աջակցության ոչ մի վարկյան չեմ երկմտել մասնագիտությունս փոխելու ու զրոյից սկսելու որոշմանս վերաբերյալ։ Օհանյան դպրոցում ուսանողները սովորում են ոչ միայն վիզուալացնել իրենց մտքերն ու գաղափարները, այլ նաև ձեռք են բերում գիտելիքների ամբողջական փաթեթ, որը թույլ է տալիս կառավարել և վերահսկել ինտերիեր նախագիծը իրականացման բոլոր փուլերում։ Եթե ուզում եք գնալ երազանքի հետևից ու չեք վախենում փորձություններից, միանշանակ եկեք Օհանյան ինտերիեր դիզայնի դպրոց, այստեղ տիրում է աննկարագրելի դրական միջավայր, որտեղ գիտելիքներից բացի ձեռք կբերեք նաև հիանալի ընկերներ։ Ես Անին եմ, ավարտել եմ Օհանյան դիզայն ստուդիոյի ինտերիերի դասընթացները։ Սովորելու ընթացքում ստացել եմ բոլոր գիտելիքները, որպեսզի կարողանամ իմ վիզուալիզացիաները գեղեցիկ ստանալ։ Եթե ուզում եք դառնալ ինտերիերի դիզայներ ու ուզում եք շատ լավ մասնակետ լինել, անպայման սովորեք հենց Օհանյան դիզայնում։ Ես Նայրան եմ, 2 տարի առաջ ծանոթացա Հայկի հետ եւ սկսեցի սովորել իր մոտ ինտերիեր դիզայնի դասընթացները։ Դասընթացների ընթացքում ինձ թվում էր բավականին բարդ է եւ չեմ կարողանալու միջով վերջացնեմ, բայց ստիպեցի ինձ եւ աշխատեցի իմ վրա եւ Հայկի թկնաճան աշխատանքների շնորհիվ կարողացանք մենք հաղթահարել այդ փուլերը։ Շնորհակալություն Հայկին այս կուրսի համար, որի պատճառով ես ունեցա նոր բավականին պահանջված մասնակցություն։ Ուզում եմ խորհրդալ բոլոր նրանց, ովքեր որոշել են սովորել ինտերիեր դիզայն, չհանձնվել, պայքարել եւ հասնել իրենց երազանքների իրականացմանը։ Ես Գարանեն եմ, մոտ 1 տարի առաջ սովորել եմ Օհանյան դիզայն ստուդիոյում, ստացել եմ բազմազան գիտելիքներ, ի շնորհիվ Հայկի, որի համար շատ շնորհակալ եմ նրան։ Բոլորին խորհուրդ կտամ գալ մեր ընտանիք, մասնակցել, սովորել եւ երազանքների ետևից գնալ եւ չհանձնվել ոչ մի դեպքում։ Ուսումը շատ հետաքրքիր է, բայց միաժամանակ նաեւ շատ բարդ։ Եկեք, մնացեք, դարձեք մեր ընտանիքի անդամ։ Ես Աստղիկն եմ, մոտ 7 ամիս առաջ սկսեցի հաճախել Օհանյան դիզայն ստուդիո։ Ճիշտ է, երազանքը շատ շուտվանից էր, բայց ես շնորհակալ եմ, որ մտա հենց այս ընտանիք եւ իմ համար ամենահետաքրքիր պահն էր կյանքում, երբ որ ես սկսեցի իրականացնել իմ կյանքի երազանքը եւ հույսով եմ շուտով կդառնամ ինտերիեր դիզայներ։ Ուզում եմ սկսնակներին խորհուրդ տալ գալ մեզ մոտ, քանի որ շատ հետաքրքիր են անցնում եւ ճիշտ է, ամեն ինչ դժվարությամբ է սկսվում, բայց միևնույն ժամանակ դժվարություններ անցնելով պետք է հասնես քո նպատակին։